Ուրեմն մինչև բուն նյութին ասնելը կուզեմ մի կարճ բան կիսվել ձեզ հետ իմ եւ ձեր հետ կապված այս ամբյոնի հետ է կապված ամեն անգամ երբ որ Լևոն եղբայրն ասում արի քարոզի մի տեսակ չգիտեմ ինչ բառ ասեմ որ ասեմ նեղվում եմ չէ տրտմում եմ չէ բայց ինչ որ անհարմարություն եմ ներքին զգում որովհետև հիշում եմ Քրիստոսին, որը բոլորիցս վեր էր տիեզերքի արարիչն էր, ես չեմ հիշում ինքը ավետարանում կանգնած քարոզ էր, հա, կարծեմ բանում, ժողովարանում, ասում եմ, տվեցին գիրքը կարդաց, հետո գնաց նստեց։ Հիսուսը միշտ աշխատում էր իրեն խոնարհեսներ և այդ մարդկանց հետ, որ զրուցում էր, երեխա կլինի, մեծահասակ կլինի, թե ինչ նստած, հիշում ենք տաճարում նստած էր սովորեցնում, դուրս եկավ ծովի ափին նստեց, մտավ նավը, Պետրոսին ասեց մի քիչ քշեն կողմ նստեց, և այսպես անդադ ինքը նստում էր, բարձացավ լեռը, լեռան վրա նստեց, մի խոսքով, ինչ եմ ուզում ասեմ, ուզում ասեմ, որ ես որ սենց կանգնած եմ, կամ ցանկացած մեկը, որ ստեղ գալի կանգնում է, դուք էլ նստած եք, այնպեսի կեղծ պատրանք կարա ստեղծվի, կարծես թե վերևից ենք խոսում, կարծես թե մենք ավելի լավն ենք, քան ստեղ նստածները, բայց սա այսպես չի երբեք։ Բայց այս պատրանքը մեկ-մեկ ստեղծվում է, գիտեք, և մենք մեզ սկսում ենք բաներ վերագրել, որ չենք, կերպարներ ենք ընդունում ուսուցիչի, սովորեցնողի և այլը։ Ահա այս սրա համար եմ ասում, որ ամեն անգամ այստեղ կանգնելուց այս նեղվածությունը մի նայեք, որ սենց վստահ եմ խոսում բան, սա պահանջում է խոսելու ձևը, բայց ներսում այսպիսի բաներ կա, մանավանդ ես գիտեմ ես ով եմ, գիտեմ իմ ներքին կյանքը, իմ մեղքերը բան և դրա համար այսպես դժվար է, բայց ամեն դեպքում, սա ասեցի, որպեսի ուրեմն ավելի պարզ և ավելի ազատ խոսեմ, շատ կուզենայի նստեինք, սեղաններ լիներ, զրուցեինք իրար հետ և այլն, բայց հիմա այսպես է, չգիտեմ որտեղից ա եկել այսպես կանգնել քարոզելը, ըստ երևույթին համալսարաններից, ակադեմիական բաներից, որովհետև հին եկեղեցին այսպեսի բաներ չուներ, չկան որ ես գիտեմ։ Ամեն դեպքում, հիմա ասենք ուրեմն բուն նյութին, որի մասին ուզում եմ խոսել։ Մարդկությունը ինչքան որ իրեն հիշում է, տարբեր գաղափարների մասին, տարբեր ուրեմն իրավիճակների մասին, միշտ զրուցել են, միշտ փորձել են քննել, գտնել, որտեղից է այս ամեն ինչը, ով է ճշմարիտ Աստվածը, ինչպես է Աստծուն հասնենք, կա արդյոք Աստված թե չկա, մի խոսքով, այս բնությունը, այս տիեզերքը ով է ստեղծել, և այլն, և այլն, կարճ ասած այս ամբողջ մարդկության պատմությունը, ամբողջ մարդկության ուրեմն գիտական պատմությունը, փիլիսոփայական պատմությունը, կրոնական պատմությունը կարելի է բաժանել երեք հիմնական հարցերի. Աստծո մասին, տիեզերքի ստեղծագործության մասին և մարդու մասին. Այս երեք հիմնական նյութերն է, որոնց մարդկությունը իր պատմության ընթացքում առնչվում է. Աստծո մասին, ստեղծագործության մասին, մարդու մասին և իհարկե սրանց հարաբերությունները իրար մեջ, այսինքն Աստված մարդ, մարդ-մարդ, ստեղծագործություն, տիեզերք և այլը։ Եվ այս հարաբերությունները, այս հարաբերություններին հետևելով մարդկությունը հայտնաբերեց օրենքներ, հայտնաբերեց օրենքներ և տեսան, որ օրենքներ կա, օրինակ, ֆիզիկական օրենք, բնության օրենք, եթե ես սա թողեմ, ինչ կլինի, այո, որտեղից գիտեք, օրենք ասա, մեր փորձառությունից գիտենք, հիմա եթե հավատացյալը ասի, Տեր Աստված, քո անունով խնդրում եմ, թող չընգնի, կընգնի թե չէ,
կնգնի, ասեմ ինչի, Սատանան Հիսուսին ասեց, քեզ գցի այդ բանից, Աստված կարա կպայի քեզ եւ ոտքդ քարի չդիպչի, Հիսուսը ինչ արեց, գցեց իրան, այո, ինչ էր Տեր Աստծուն փորձել, Աստված օրենք ա դրել եւ հարգում ա իր օրենքը, Աստված հարգում ա իր օրենքը, մենք մեր քմաճիկներով չենք կարա այդ օրենքները փոխենք, պատկերացրեք բնության մեջ մի օր արևը արևելքից ա դուրս գալի, մի օր հյուսիսից, մի օր արթնանում ենք հարավից ա արևը դուրս գալի, մի օր արևմուտքից, այսպես ո՞նց պետք է մարդը ապրի, կամ մի օր քայլում ես, այսպես ես քայլում, մի օր պարկած ես գնում, հա, մի օր քո տանկատում լպստում ա քեզ, մյուս օրը ուտում ա քեզ, այսինքն բաներ կա, որ բան ա պետք, այո, հաստատություն ա պետք, սա մենք կոչում ենք օրենքներ, օրինաչափություններ, առանց սրա հնարավոր չի կյանքը, ովքեր որ հավատում են, որ Աստված կա, հավատացյալները, ուրեմն հավատում են, որ Աստված այս օրենքները դրել, Աստված այս օրենքները դրել, եւ Աստված հարգում ա իր դրած օրենքները, հիմա մեր պրոբլեմը ո՞րն ա, որ մենք մոռանում ենք սա, ասում ենք աղոտ կանենք, սենց կլինի, գիտեք ինչ ենք այսպես ասում, մտածում ենք, որ Աստված կարա այդ օրենքը խախտի, այո, Աստված կարա, սա մեկ ուրիշ բան ա, բայց կանի արդյոք, եւ որ օրինակ եմ բերում, Հեսուն աղոթեց, արևը կանգնեց, հա, հասկացանք, մի անգամ դա պետք էր Աստված, եւ Աստված հրամայեց Հեսուին, ասեց, աղոթի թող արևը կանգնի, Հեսուն կանգնեց, ասեց, ես Աստծո անունով հրամայում եմ արև կանգնի, նախ նա լսել էր, պատգամ էր ստացել Աստծուց, դրա համար եղավ, այսպեսի մեկ դեպք եղավ, Մովսեսը բացեց ճեղք, սովը ճեղքեց եւ այլն, այսպես դրա համար անվանում ենք հրաշք, անվանում ենք հրաշք, որովհետեւ այս օրինաչափությունները ժամանակավորապես մի կողմ են գնում, որպեսզի հրաշք կատարվի, սա հատուկ նպատակներ են, որ Աստված անում են, բայց շատ հաճախ մենք հավատացյալներս խառնում ենք սրանք, շատ հաճախ ենք խառնում, եւ մենք այսպես խառնելով ամեն ինչ, խառնի ճաղանջել, այսպես կիսապռատ կյանք ենք ապրում, չնայած մեր անձնական հարցերում մենք այսպես չենք, ով ա աղոթում հաց ուտելուց առաջ, խնդրում եմ ձեռք բարձրացրեք, հա, համարյա բոլորս, լավ է, հիմա ով ա աղոթում ու չի ուտում այդ հացը, կշտանում ա աղոթելուց հետո, ուտում ենք, չէ, այո, սա այսպես է, մի օր մեր քույրերից մեկը դեպքեր պատմում իր ընտանիքից, ըստ իր պատմածի, ասեց, ինչ անեմ, Վարդան եղբայր, ասեցի, ձեր լուծումը սա է, դուք պետք է առանձնանաք, ասում հա, բայց իմ ամուսինն էլ հավատացյալ, ես էլ եմ հավատացյալ, ինչի եսպես չի լինում, ասեցի, քույրիկ ջան, մենք կանգնած էինք մեքենայով, մի հատ էսպես բանի, էսպես երկաթից ճաղեր էր, դրա դիմացը, ասեցի, հիմա դու հավատացյալ ես, որ նստել ես մեքենայի մեջ, ասեց, այո, ասեց, ես հավատացյալ եմ, որ ղեկին եմ նստած մեքենայի, ասեց, այո, ասեց, որ հիմա մեքենան միացնեմ եւ քշեմ այդ ճաղերի վրայով անցնեմ, մեքենան կվնասվի, թե չէ, ասեց, հա, կվնասվի, ասի, բայց ես էլ եմ հավատացյալ, դու էլ ես հավատացյալ, բա ո՞նց ա, որ կվնասվի, որովհետեւ օրենք ես խախտում, գիտակցաբար, Աստված հարգում ա իր օրենքը, մենք չենք կարող առամարել օրենքը, ուրեմն ընտանիքում օրենքներ գոյություն ունի, որ պետք է պահենք, եթե չպահեցինք այդ օրենքները, խախտեցինք, ինչքան ուզում ես հավատացյալ եղի, ինչքան ուզում ես աղոտ քարա, եթե խախտում ես, ընտանիքդ խաղաղություն չի ունենա, Աստված դրել է այդ օրենքները, ասել է իր Սուրբ գրքում եւ այլն, մենք պետք է պահենք այս օրենքները, այս օրինաչափությունները, որ Աստված դրել է, եւ այսպիսով ուրեմն օրենքներ գոյություն ունեն, դեզ ֆիզիկական, մարմնական օրենքներ գոյություն ունեն, հասարակական, միջանձնական օրենքներ գոյություններ, որոնք մարդիկ են բանարել, քաղաքական օրենքներ գոյություններ, պետական օրենքներ գոյություններ, միջպետական օրենքներ գոյություններ, տնտեսական օրենքներ գոյություն ունեն, հոգևոր, բարոյական եւ նաեւ տրամաբանության օրենքներ գոյություն ունեն եւ լիքը այսպիսի բաներ, հիմա ամբողջ բաները, որ խոսենք, մի տարի, 10 տարի մեջ չէ երեք ես ամեն ինչի մեջ մասին խոսել, բայց ինչու եմ ես սրանք հատուկ շեշտում, որովհետև նայելով մեր ժողովրդին,
մեր հասարակությանը, մենք համարյա այս բոլոր օրենքները խախտում ենք։ Մենք օրենք խախտող ժողովուրդ ենք, մենք խախտում ենք թե բարոյական օրենքները, թե տնտեսական օրենքները, մենք խախտում ենք պետական օրենքները, մենք խախտում ենք հասարակական օրենքները։ Եվ այսպես խախտելով անընդհատ նույն իրավիճակի մեջ առաջ ենք կանգնում։ Գիտեք ինչի ասա այսպես, որովհետև այնպես չի, որ մենք խելք չունենք, մենք խելք ունենք, բայց մենք չենք օգտագործում մեր խելքը, մենք ապրում ենք ոչ թե խելքով, այլ մեր ցանկություններով, մեր էմոցիաներով եւ այլն։ Այս բոլոր օրենքների օրինաչափությունների մասին երևի թե լավագույն գիրքը առակած գիրքն է, որտեղ այս բոլոր մանրամասները ներկայացնում, բայց ես մի քանի հատված կկարդամ թե առակածից, թե ավետարանից, որպեսզի տեսնենք, որ Հիսուսն էլ էր նույն բաները սովորեցնում։ Ուկասի ավետարանի 13-րդ գլխի մեջ Հիսուսը այսպեսի բան է ասում. Նույն ժամանակ եկանք ոմանք և նրան պատմեցին այն գալիլյացիների մասին, որոնց արյունը Պիլատոսը խառնեց իրենց զոհերի հետ։ Հիսուսն էլ պատասխանեց նրանց ու ասաց. «Կարծում եք, թե այդ գալիլյացիները մյուս բոլոր գալիլյացիներից ավելի մեղավոր էին, որ այդպիսի բանի արժանացան»։ Ինչ եք կարծում, ինչի՞ է Հիսուսը այս հարցը տալիս։ Կարծում էին, որ այդ գալիլյացիները ավելի մեղավոր են, որ այդպիսի դաժան ճակատագրի են արժանացել։ Դրա համար եկան Հիսուսին պատմեցին։ Ասում եմ ձեզ, ոչ, այլ եթե չապաշխարեք, բոլորդ էլ այդպես կկործանվեք։ Ինչքան անգամ ենք մենք տեսել ինչ-որ մարդկանց հետ անհաջողություն, դժբախտություն ա եղել, և առաջի մեր միտքը սա է, որ այդ մարդը երևի ավելի մեղավոր է, քան թե այն մեկը։ Սա բնական այսպես մտածելակերպ է, բայց մենք Աստծո քրիստոնյա լինելով պետք է Հիսուսի ասասներից սովորենք, ոչ թե մեր մեջ ինչ ենք խոսում մենք։ Կամ այն 18-ը, որի վրա Սելովամի աշտարակը ընկավ ու նրանց սպանեց, կարծում եք, թե նրանք ավելի մեղավոր էին, քան Երուսաղեմում բնակվող բոլոր մարդիկ։ Ասում եմ ձեզ, ոչ, այլ եթե չապաշխարեք, բոլորդ էլ այդպես կկորչեք։ Այս երկու դժբախտությունը, որ կատարվել էր ոչ շատ վաղուց, և մարդկանց մեջ խոսակցություն կար, որ այդ Սելովամի աշտարակը, որ ընկավ, մահացան, ահա դրանք ավելի մեղավոր էին, քան թե մենք, որ փրկվեցինք, ահա այն մարդիկ, որոնք մահացան, ավելի մեղավոր էին, քան թե այն մարդիկ, որոնք կենդանի են, Պիլատոսը մարդկանց մորթեց, արյունը խառնեց զոհերի հետ, դրանք ավելի մեղավոր էին։ Այս խոսակցությունները բնականաբար մարդկանց մեջ միշտ եղել է, և հոբի ընկերներն էլ հոբին հենց էս էին բացատրում, որ հոբը չէր ուզում ոչ մի ձևի համաձայնվել, որտեղ կյանքը լրի ուրիշ բան էր ցույց տալի։ Տեսնում ենք, որ Հիսուսն էլ ահա այսպես է ասում, ասում է, ոչ, ուղղակի կարճ ասած, Աստված հնարավորություն է տալիս ձեզ դեռևս ապաշխարելու, դուք իրանցից մեղավոր չեք, ավելի արդար չեք, ավելի ճիշտ, նրանք ձեզանից ավելի մեղավոր չեն, Աստված ժամանակ է տալիս, եթե չապաշխարեք, դուք էլ կկորչեք, կապ չունի, աշտարակը կընկնի վրաները, թե սրտի կաթված կստանաք, կմահանաք, դա էական չի, էականը ապաշխարությունն է։ Ուրեմն այստեղից դաս ենք քաղում մի կարևոր օրենք, որ երբ որ չապաշխարենք, բոլորս կորչելու ենք։ Սա հոգևոր դաշտում եղող օրենքներից մեկն է, որ Հիսուսը սովորացնում է մեզ։ Ուկասի 14-րդ գլխում, Ուկասի ավետարանի 14-րդ գլխում, 28:32. «Ձեզանից ով է նա, որ կամենա աշտարակ շինել և նախապես չնստի ու իր ծախսերը չհաշվի, թե այն ավարտելու համար բավարար գումար ունի»։ Տեսեք, տնտեսական օրենք է բացատրում Հիսուսը, որպեսի չպատայի, որ հիմքը դնելուց հետո չկարողանա այն ավարտել ու բոլոր տեստողները սկսեն ծաղրել նրան ասելով, այս մարդը սկսեց շինել ու չկարողացավ ավարտել։ Հիմա այլ պատերազմի օրենք է բացատրում, կամ ով է այն թագավորը, որ ուրիշ թագավորի դեմ պատերազմի ելնի և նախապես չնստի և խորի, թե արդյոք կարող է 10,000-ով նրա դեմ ելնել, որ 20,000-ով գալիս է իր վրա։ Այսպես, այլապես, քանի դեռ մյուսը շատ հեռու է, պատգամավորներ կուղարկի և խաղաղություն
խնդրի։ Այդպես էլ ձեզանից ամեն մեկը, եթե իր բոլոր ունեցվածքից չհարաժարվի, չի կարող ինձ աշակերտ լինել։ Ահա երկու օրենք է պատմում այստեղ Հիսուսը՝ տնտեսական և պատերազմի։ Տնտեսական օրենքը սա է, ինչ գործ որ դու ուզում ես անես, նախ եւ առաջ նստի հաշվի, ֆինանսները թերիքում ա թե չէ, կարող ես սկսածդ ավարտել թե չէ, եթե ոչ, մի էլ սկսի, ասում ա Հիսուսը։ Այսօրվա քարոզիչները ինչ կասեին, կասեին աղոթքարա ու աշտարակը շինի, Աստված հետը տա, կշինես, պատերազմի համար ինչ ասում Հիսուսը։ Մենք ավելի հոգևոր ենք, քան թե Հիսուսը դրանից։ Պատերազմի համար ինչ ասում Հիսուսը։ Ասում այն, որ պատերազմը ստանում ինչ արա։ Աղոթք արա, գնա կռվի։ Հիմա որ ասեմ, ոմանքդ հին ուխտի, սենց բաներ, որ խոսում եմ, գալիս են ինձ հետ ասում են, հին ուխտում գրած ա, այսինչ աղոթք արա, այսինք հոգով 10,000 հոգու հաղթեց մաղթեցման։ Այսպիսի տպավորություն ա, կարծես հին ուխտը Հիսուսը չէր ճանաչում։ Սա ուրիշ բան ա։ Այո, մենք կարող ենք չունենալու պատճառով խնդրել Աստծուն, Աստված մեզ ֆինանսներ կտա, այո, մենք կարող ենք ուժ չունենալու համար խնդրել Աստված կտա, այո, իհարկե, իհարկե, մենք ես մեր կյանքերում էլ ունենք այս բաները, ես այդ մեքենայի պատմությունը, որ պատմեցի, ովքեր ճամբար են եղել, տարեցուց եմ տվել հատուկ, ես իմ մեքենայով մտել եմ միտեղ դուսը մեկը, որտեղ ոչ երկ կար, ոչ մուտք, բայց միամիտ ա եղել, այսինքն ես գիտակցաբար չգնացի այդ ճաղերով անցա, ճանապարհ չկար, մեքենայի լայնքը ես կանա, այդ ճանապարհը ես կաներ այդ ճաղերը, տարեցուց եմ տվել հատուկ մարդկանց, ես մտել դուս եմ եկել, ծառեր էր, ծառեր, ճաղեր չէր, չգիտեմ Աստված ինչ արեց, ես գրիչ ընկավ ձեռքիցս, գլուխս կրացրեցի, գրիչը վերցրեցի, տեսա մտել եմ, արդեն գնում եմ այդ բանի մեջ, այգու մեջ, ու ես գիտեմ, չէ, որտեղ եմ կրացել, այդ բաներ, բավարոտոնց արել, հա, շրջադարձ էր այդտեղ, հետո դուս եմ եկել, եկել եմ, նայում եմ, մարդկանց եմ բերել, նայում ենք, չափում ենք, հետ ոչ մի տեղ չկա, որ մտել, ուղակի տեղ չկա, Աստված ծառերը օթանեց, լայնացրեց, ավտոն նեղացրեց, չգիտեմ, չգիտեմ, բայց ես մտել դուս եմ եկել, մի խազել չկար մեքենայի վրա, սա հոյի մետ կատարվելա, բայց եթե ես, այո, Աստված հրաշ կարեց, փառք Աստծո, այո, բայց ես հիմա մյուս անգամ գնամ, ասեմ, քշելու եմ, ասեմ, ստեղից խփելու եմ, ջախջախեմ ինձ, այ մենք էսպես ենք վարվում, հասկանում եք, մենք խառնում ենք տեղերը, Աստծո փոխարեն ինքներս ենք այդ բանը անում, ես փող չունեմ, սկսում եմ գործ անել, որ տակ եմ տալու, այսպես ասած, ասում ես հավատացել եմ, ինչի տակ տվեցի, խախտեցի տնտեսական օրենքը, դրա համար, ես հավատացել եմ, ինչի իմ ընտանիքում խնդիրներ առաջանում, խախտել ես ընտանիքի օրենքը, գրված ա, ամուսինը ամուսնանալուց հետո թողնալու ա իր հորը մորը, կնոջը հարի, չէ, մենք մեր հորը մորը տատուն պապուն բան խառնում ենք մեր ընտանիքի մեջ, չեմ ասում միասին ապրեք, եթե հնարավորություն չունեն, միասին են ապրում, բնականաբար, բայց այդ մարդը, որի հետ խոսում էր, հնարավորություններ առանձին ապրելու, մենք խախտում ենք այս օրենքը, մեր մամային, մեր հայրիկին ավելի կարևորում ենք, քան թե իմ ընտանիքը, որտեղ ես մոռանում եմ, որ ամուսնանալուց հետո ես ուրիշ ընտանիք ունեմ արդեն, նա իմ նախկին ընտանիքն է, ես նոր ընտանիք եմ կա, խախտում եմ այս օրենքը, հետո ասում ինչի ընտանիքում պրոբլեմ, չէ որ ես հավատացել եմ, չէ որ աղոթք եմ անում, խախտել ես օրենքը, եղբայր, ահա պատերազմի օրենք, 10,000-ով դուս ես գալի 20,000-ի դեմ, կխախտես թե չէ, ասում եթե չէ գնա բան արա, ինչ էր անում մեր պետությունը 30 տարի, թալանում էր բանակը, չէ, թալանում էր, չէ, մուսուլմաններն եկան, քրիստոնյաներին հաղթեցին, ես ո՞նց եղավ, խախտել ենք օրենքը պատերազմի, փոխանակ զենք առնենք, թալանել ենք, դղյակներ ենք շինել, ինչի՞ ա մեր երկիրը աղքատ, խախտել ենք օրենքը, ես մեր հարևաններին ասում եմ, եղբայր, 5,000-10,000 մի վերցրեք, գնացեք դրան ընտրեք, ասում են, Վարդան ջան, մեկա իրանք են անցնելու, ոչինչ, թող իրանք անցնեն, դու մի մասնակցի այդ անօրենությանը, թող իրանք կեղծի քանեն, անցնեն, ոչինչ, ոչինչ ասելով ինձ ու քեզ, մանել ա, պետությանը կատաստրոֆա ա, դա ի՞նչ ոչինչ, բայց դու մի մասնակցի դրան, դե մենք սենց, և մենք իրար ատելով, նախանձելով, 5-10,000 դոլար վեկալելով, մեր բանակի դիրքերը ծախելով, բան ինչքան դավաճանության դատեր են այսօր գնում, արել ենք այս ամեն ինչը, հետո կանգնում ենք ամբողջ ազգով, ասում ենք, Աստված ուր էր, որ ինչի պտի մուսուլմանը գա մեզ հաղթի, բա, Աստված օրենք ա դրել, չէ,
Հետո մենք պետք բարոյական օրենքները խախտելով գող լինելով, հանցագործ լինելով եւ այլն, պետական օրենքները խախտելով բարեկամներ ենք մեզ նշանակել հավիտենական, թշնամիներ ենք մեզ նշանակել, որ պետական եւ քաղաքական օրենքներին հակասող օրենքա։ Քաղաքականության մեջ բարեկամ թշնամի չկա, կա շահեր։ Կա շահերի համընկնում, շահերի բախում եւ հաշվարկ կա։ Սա հասկան, ինչա էս բոլորը, ինչ ենք մենք էս բոլորը խախտում, որտեղ մենք լոգիկայի տրամաբանության օրենքներն ենք խախտում ամեն քայլափոխի։ Աստված մեզ խելքա տվել, մենք չենք ուզում օգտագործենք։ Մենք հավատացյալները, այն մարդիկ չեն ուզում օգտագործեն իրանք իրանցով, իրանց ցանկությունների ձեռնելով, մենք հավատացյալներս չենք ուզում էս ենթարկվենք էս Աստծո դրած օրենքներին, Աստված հարգում այլ օրենքները, մենք առհամարում ենք Աստծո օրենքները։ Բայց Աստծո օրենքները ցանկացած օրենք չի կարելի առհամարել։ Այսինքն առհամարել կարելի է, բայց խախտել չի կարելի։ Ես որ առհամարեմ Աստծո օրենքը, խախտեմ օրենքը, այսինքն դա նշանակում է, օրենքը դրանով չի փոխվում։ Հետևանքներն եմ քաշում, հետևանքները։ Եթե ես բարձանամ, մեր հեռուստատեսության աշտարակը մեր կողքն է, Մարաշում, որ ապրում ենք, բարձանամ այդ աշտարակից թռնեմ, հաստատ կմեռնեմ։ Հաստատ, իշքան ուզում ա, աղոտ քանեմ ճամփին։ Բայց հնարավոր ա, որ միամիտ սայթակեմ ընկնեմ Աստված պահի, իհարկե հնարավոր ա, իհարկե։ Բայց ես ուրիշ բան եմ ասում, ես ասում, մենք գիտակցաբար խախտելով, ուզում ենք մեր խախտումները Աստծով լղոզենք գնա, չի անցնելու, Աստված խաղալիքը չի մեր։ Որ ես իմ ցանկություններն անեմ, իրա բոլոր օրենքները խախտեմ, հետո էլ ասում, դե Աստված կարա սենց բան անի, հա Աստված շատ բան կարա, հետո։ Բայց ես, եմ մենք այսպես խախտել ենք մեր բոլոր օրենքները, հասարակական, պատմական, քաղաքական, բարոյական, հետո բարոյական օրենքները խախտելով ուրիշներին բարոյական դասեր ենք է տալի։ Սա էլ մեծ խնդիր մեզ համար, միշտ ուրիշներն են մեղավոր մեր բոլոր պրոբլեմների համար, միշտ։ Դա մեկ թուրքերն են մեղավոր, մեկ ռուսները, մեկ ֆրանսիացիք, մեկ եվրոպացիք, մեկ ամերիկացիք, մեկ ես իմ ովքեր։ Սա ինչից ա գալիս, որ մենք անօրեն ժողովուրդ ենք, մենք օրենքը չսիրող, օրինաչափությունները առհամարող ժողովուրդ ենք եւ դասեր չքաղող ժողովուրդ ենք։ Մենք դասեր չենք քաղում ոչ մի բանից, մենք անընդհատ նույն բաներն ենք անում, մեզ կարողանում են այս աշխարհի բաները, ուժերը խափել եւ մենք չենք անդրադառնում, թե ինչա Տերը ասում, որ մենք անենք։ Պատերազմի մի օրենք էլ կարդամ առակած գրքից։ Ձե պատրաստվում պատերազմի օրվա համար, բայց ապահովությունը Տիրոջից է։ Մենք միշտ այս երկրորդ հատվածն ենք բանանում, կամ կարդալով սա մտածում ենք, իշխան ուզում ես ձին պատերազմի համար պատրաստի, մեկա չես ախտի, եթե Տերը հետը չլինի, այսինքն ձի հիմա այսօր թող տան կլնի, բան լինի, ինքնաթիռը, այն ժամանակ ձին էր։ Եվ մենք միակողմանի ենք մոտենում ես հարցին, բայց Աստծո խոսքը այսպես չի սովորեցնում մեզ։ Աստծո խոսքը ասում է, դու քո պարտականությունները կատարի, ձիդ պատրաստի, այսինքն պատերազմի համար, բայց հաղթանակը Տիրոջից է, այո, քո ձիուց չէ։ Բայց եթե ես չպատրաստեմ, ասեմ, մեկը հաղթանակը Տիրոջից է, պատրաստեմ, չպատրաստեմ, հաղթանակը Տիրոջից է, եթե Տերը ուզենա կհաղթի, կհաղթեմ, եթե Տերը չուզենա, չեմ հաղթի, կհաղթեմ, միշտ կպարտվեմ, որտեղ ես իմ բաժինը չեմ կատարել։ Մենք շատ հաճախ այսպես կարդում ենք Աստծո խոսքը եւ սխալ եզրահանգումների ենք գալիս։ Դրա համար էլ այսպեսի վիճակում ենք։ Էլի կարդանք առակած գրքից մեկ հատված։ Հա, ներ, ճիշտ է։ Եթե ինքդ քեզ բարձրացնելով հիմարություն ես արել, կամ մի չարության չարություն ես մտածել, ձեռքդ դիր բերանիդ վրա, քանի որ եթե կաթը հարես, կարակ կստացվի, եթե քիթը ճզմես, արյուն կգա,
այդպես էլ եթե բարկությունը հրահարես, կռիվ դուրս կգա։ Այստեղ հետաքրքիր է, Հիսուսը կամ այս Սողոմոնը Սուրբոքին Սողոմոնի միջոցով սովորեցնում է մի բան։ Երկու բան, 32 և 33-րդ տները կարդացի, 30-րդ գլխի։ Եթե ինքդ քեզ բարձրացնելով հիմարություն ես արել կամ չարություն ես մտածել, ձեռքդ դիր բեր այն վրա։ Այսինքն, եթե դու ինքդ քեզ բարձրացնելով, ինքդ հպարտանալով, ինքդ քո վրա կարծիք ունենալով, որը չի համապատասխանում իրականությունը, իրականությունը ուզում ես այսպես մարդկանց հետ խոսել, սա Տերը ասում է՝ մի խոսա, ձեռքդ դիր բերանի վրա, այսինքն լուր մնա։ Որովհետև օրենք գոյություն ունի։ Եվ այս օրենքը կապում է ֆիզիկական օրենքի հետ։ Եթե կաթը ծեծես կամ կաթը հարես, կարակ կստացվի։ Բոլոր մարդիկ այն ժամանակ, մենք հիմա շատերս չգիտեն, գնում ենք խանութ, կարակ առնում ենք, բայց այն ժամանակ խանութ բան չկար, մարդիկ իրանք էին սարքում, գիտեին, կաթը հարում էին, կարակ էր ստացվում։ Այսինքն սա օրենք էր, բնության օրենք էր, կարակ ստանալու օրենք էր, որ գիտեին մարդիկ։ Դրա համար առակած գիրքը ասում է, որ օրենք գոյություն ունի բնության վրա։ Եթե խփես մարդու քթին, արյուն կգա։ Սա էլ է օրենք։ Ճզմես և այլ ընփորես քիթդ, արյուն կգա։ Այսինքն սա մարմնական մարմնի օրենքներից է։ Բայց այս մարմնի օրենքները, քանի որ բոլորը գիտեին, ինչ է առակացը սա ասում։ Ասում է, այդպես էլ բարոյական դաշտում, անձնական հարաբերությունների դաշտում, եթե դու քեզ հպարտացնում ես, ամբարտավան ես պահում, և այլն, եթե բարկությունը հրահարես, կռիվ դուրս կգա։ Այսինքն այս մարդկանց մեջ հարաբերություններում էլ օրենքներ գոյություն ունի։ Դրա համար մենք պետք է ճանաչենք, դրա համար Աստված սիրում է խոնարհներին, Աստված մեզ խորհուրդ է տալի, որ խոնարհ լինենք, հեզ լինենք, օրենքներ կա մարդկանց մեջ հարաբերվելու։ Ամբարտավան մարդիկ, հպարտ մարդիկ, չար մարդիկ կռիվներ են ստեղծում իրենց շուրջը, սա օրենք է։ Այս օրինաչափությունը աշխատում է միշտ, ուզենք թե չուզենք։ Եվ այսպես Տերը մեզ խորհուրդ է տալիս, որպեսզի այսպիսի բաներ չանենք, մենք մեզ չբարձրացնենք։ Սա էլ է հասկանալի, հոգեբանություն գոյություն ունի, չէ՞, ֆսիխոլոգիա։ Հոգեբաններն էլ ճիշտ հոգեբանները, լավ հոգեբանները, ոչ թե տեստ լրացնող հոգեբանները, օրինաչափություններ են հայտնաբերել մարդկանց վարքի մեջ, ինչպես են մարդիկ իրանց պահում և այլն։ Օրինակ, շատ հետաքրքիր բան կա, մարդկանց, ասում եմ, մարդը միշտ ուզում է ավելի տարածվի, լայնանա, այսպես, դրա համար ասում էին այն ժամանակ, այդ նույնիսկ այդ բանը, այդ վայրենի ազգերը, որ սենց բմբուլներ են դրել բարձր բան, իրանց, այսպես ուզեցել են կարծես իրանց ավելի տեսք տան, էլի ավելի մեծանան, իրանց տարածքները այսպես լայնացնեն և այլն, կամ այս լեն շորերը, իսպանացիների հետ բաները, վարատնիկները այսպես մեծ բան և այլն, զենք կրելը, այս բոլորը մարդու հնարավորությունները լայնացնում է, էլի այսպես, և բարձր կոշիկ հագնելը, մի խոսքով էլի այսպես հիմա այդ իրա տատու անելը, բանից ամբողջ բանը հոգեբանորեն բացատրվում է, որ մարդը իրա այս բանի մեջ չի տեղավորվում, ուզում անդադ լայնանա, անդադ իրա տարածքները մեծացնի։ Նույնը կողքի բաները, շատ տներ ունենալը, գումարներ այսպես կուտակելը և այլն, այս բոլորը այս բանից է գալի, որ մարդ ուզում է իրա բանը շատացնի։ Հա, շարավիղը մեծացնի, լայնացնի, ազդեցությունը բանանի և պետությունը, որ հողագրավում, հարևանին ագրավում, սա այս էլ պետական այսպես ես նույն մարդիկ, ես նույն գաղափարով, ուղղակի դառնում են ղեկավարներ, արդեն չի երիքում, ուզում են ամբողջ աշխարհը գրավեն, բայց մեկ է քիչ լինելու սա, ամբողջ աշխարհն էլ գրավես, Հիսուս ասում է, եթե հոգիդ կորցնես, ինչ օգուտ, ինչ օգուտ։ Ուրեմն, դրա համար այստեղ ասում է, որ մի հպարտացեք, մի ուզեցեք այսպես բան անել, մեկը սա մարդկային մեղավոր մարդու ճանապարհն է, բայց Հիսուսը իր Սուրբ խոսքում հակառակ ճանապարհն է մեզ ցույց տալի, ասում է, ենթարկվի բնության օրենքներին, ենթարկվի աստվածային օրենքներին, Աստված է դրել այդ օրենքները, փառք տուր Աստծուն այս բոլոր օրենքների համար, Աստված է դրել բարոյական օրենքներ,
հոգևոր դաշտում օրենքներ։ Եթե մենք մտնում ենք հոգևոր դաշտ, մենք որ հոգևոր ենք, ուրեմն պետք է այս բոլոր բաները պահենք։ Եվ քանի որ մի քիչ ժամանակ մնաց, ձեզ մի պատմություն պատմեմ տրամաբանությունից, տրամաբանության օրենքները խախտելու մի օրինակ եւ ավարտենք։ Ես նույնիսկ մի պահ կար այդ տարիներին ուզում էի մի քանի գիրք էի կարդացել տրամաբանության մասին, տրամաբանության օրենքների մասին, ուզում էի մեր երիտասարդների հետ այս տրամաբանության օրենքները սովորեցնել, մի քանի բան սովորեցրեցի, բայց տրամաբանությունը շատ ավելի լուրջ գիտություն է։ Գիտություն է, ցանկացած մի բան, որ գիտություն է, գիտությունը ո՞նց է։ Ես ասացի ձեզ, ցույց տվեցի ձեզ այս օրենքը, որ մենք փորձառությամբ գիտենք, չէ՞, բայց գիտնականները սրա բանն են գտել, կոչվում է ձգողականության օրենք, գravitացիա, եւ Նյուտոնը, կոնկրետ Նյուտոնը, մաթեմատիկոս, ֆիզիկոս, ինքը բանաձևա դուրս բերել այս օրենքի։ Այսինքն այդ բանաձևով, բանաձևը օրենքի մաթեմատիկական արտացոլումն է, սիմվոլիկան է մաթեմատիկական։ Լոգիկան էլ, տրամաբանությունն էլ իր օրենքներն ունի։ Օրինակ, օրենքներից մեկը ձեզ ասեմ, ասում եմ, իմ բարեկամի բարեկամը իմ բարեկամն է, իմ թշնամու բարեկամը իմ թշնամինն է, իմ թշնամու թշնամին իմ բարեկամն է, եւ իմ թշնամու բարեկամը իմ թշնամինն է։ Չգիտեմ, 4-ն էլ ասացի, թե կրկնվեց, մի խոսքով հասկացաք ինչ եմ ասում։ Հիմա մենք եթե խախտում ենք քաղաքականության օրենքը, պետական օրենքը, եւ ասում ենք, «Էս ինչ պետությունը իմ բարեկամն է»։ Չնայած ես ասում եմ, բարեկամ ես չեմ ասում, դա պետական օրենք է, քաղաքականության օրենքը, բարեկամ եւ թշնամի չկա։ Բայց ես առաջի այդ օրենքը խախտելով սկսում եմ սխալ մտածել, մտածում եմ, «Էս պետությունը իմ բարեկամն է, էս պետությունը իմ թշնամին է», չէ՞։ Հիմա տրամաբանությունով այս երկու պետությունները իրար բարեկամ են։ Տրամաբանությունը ինչ ասում, կամ երկուսն էլ իմ թշնամին են, կամ երկուսն էլ իմ բարեկամն են։ Այսինքն, կոնկրետ ասեմ, Թուրքիան իմ թշնամին է, Ռուսաստանը իմ բարեկամը։ Եթե Թուրքիան Ռուսաստանի հետ բարեկամ է, կամ Ռուսաստանն էլ է իմ թշնամին, կամ Թուրքիան էլ է իմ բարեկամը, սա տրամաբանության օրենքն է։ Մենք ասում ենք, չէ, Թուրքիան Ռուսաստանի հետ բարեկամ է, բայց Թուրքիան իմ թշնամին է, Ռուսաստանն է իմ բարեկամն է։ Խախտեցինք օրենքը։ Այս օրենքը խախտելով քաղաքականություն ենք վարել 30 տարի եւ կործանվել ենք։ Սա միակ սովորական օրինակ եմ ձեզ բերում։ Մեզ ասում էին այն ժամանակ ես վարչության անդամ էի, ըստեղ վարչությունով հատուկ քննել ենք, ասենց ինչ որ բաներ կար, սոցիալական քարտեր տարածվել էր Հայաստանով, մեկ ով որ սոցիալական քարտ վեկալի, սատանայի կնիքն է դա։ Շատ քանի որ այստեղ էլ տարածվեց, նստեցին, քննեցին բան, եւ Համլետ եղբայրը այստեղից հայտարարեց, ասես տենց բան չկա ժողովուրդ, եւ բացատրեց, Աստծո խոսքով բացատրեց տրամաբանություն ամեն ինչով։ Եվ ինչ, մենք որ շատ ենք սիրում Համլետ եղբայրը, շատ ենք հարգում, ինչ արեցինք, շարունակեցինք նույն բանը անել, վախենալ սոցիալական քարտ վերցնել, որտեղ հանկարծ կարող է սատանայի կնիքը լինի։ Հիմա ես ինքս ինձ քննել եմ, լավ ասում եմ, որտեղից դու գիտես, որ դա սատանայի կնիքն է։ Չգիտեմ որտեղից, ինչ որ մեկից լսել է։ Ո՞վ է այդ ինչ որ մեկը։ Չգիտի։ Բա ո՞նց է, որ Համլետին 1000 տարի ճանաչում ես, հարգում ես, իր ասածը չես լսում։ Ինչ որ մեկը, որին չես ճանաչում, դա քո իր ասածը քո համար բան է դառնում։ 100%-անոց ճշմարտություն, այն աստիճանի, որ շատերը սկսին եղբայրակցություն չգա, որտեղ մենք ասել ենք, ստեղ սոցիալական քարտը սատանայի թիվ չի։ Բոլորս պասպորտ ունենք, չէ՞։ Բան, անձնագիր։ Այդ նույն լոգիկայով բոլորս սատանայի թվի բանը, թիվը վեկալել ենք։ Նույնը, ի՞նչ տարբերություն, քարտը սենց է, թե սենց է։ Հա, ժողովուրդ ջան, ախր ծիծաղում եք, բայց մենք այսպես որտեղից ասա գալի։ Ես հասկացա որտեղից։ Մենք մեր խելքը չենք օգտագործել։ Մենք օգտագործել ենք այն, ինչ որ մեզի բան են արել, վախացրել են, վախն ասացել աշխատել մեր մեջ։ Մենք վախացել ենք հանկարծ սատանայի կնիքը չվեկալ ենք ու անջատվել է մեր միտքը այդ վախից։ Մենք չենք վախենում սուտ խոսել, չենք վախենում բան անել, աստծո բոլոր պատվիրանները խախտել, ողնակություն։ Այս քարտը չվեկալ եմ, այս սատանայի բանի տակ ենք, էլ ինչ պետք, մի հատ քարտ պետք է վեկալ ենք։ Այս բաները բոլորին չիպավորում են, չսրսկվեք հանկարծ կորոնավիրուսի։
Գնացել եմ Վարշավիրը մազերես կդրումա։ Ասում եմ Վարդան ջան, դու հավատացել ես, ինչ կասես։ Ասում եմ հիմարություն այդի Վահան ջան։ Ոնց ախպեր ասում ա, ասում են բան, չոր քարոզներ ալս է հավատացյալների YouTube-ով բանով։ Ասում են էդի չիպավորում են։ Խիստ գախնի ծրագիր ա բան։ Ասում եմ Վահան, դու տղա ես էլի, խելացի տղա ես։ Մի հատ հարց տամ քեզ, եթե խիստ գախնի ա, ոնց բոլորը գիտեն։ Տրամաբանություն ա, չէ՞։ Գախնի ա էդի, ոնց բոլորս իմացանք։ Գախնի բանը այն ա, որ գախնի ա, չգիտենք։ Եթե սաղս խոսում ենք դրա մասին, արդեն գախնի չի։ Լավ, ենթադրենք մեկը որոշել է այդ գախնիկը հայտնի, տարածի, լավ, ենթադրենք, հա, էլ տարածեց։ Հիմա չնա՞ս տենց բան չի լինում, էլի։ Բայց տարածել է բոլոր աշխարհի բոլոր բժիշկները, մաֆիա են, իրար հետ, չգիտեմ, այդ բժշկական համալսանները իրար հետ ես ինչ կապեր ունեն, բոլորը որոշել են մարդկանց վերացնեն։ Բոլոր բժիշկները աշխարհի լոգիկայի մեջ չի տրամադրում, բայց ենթադրենք, լավ, ենթադրենք, էդ էլ տենցը։ Տեսեք, սենց բաներին հավատացելու համար շատ, հավատալու համար շատ ավելի մեծ հավատացյալ դիլնենք, քան թե Աստուն հավատալու համար։ Մենք Աստուն չենք հավատում, բայց սենց բաներին արագ հավատում ենք, որտեվ խելքը չի աշխատում, վախը, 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 սարսափը, որը սարսափը ճնշում ա մեր միտքը, սատանան տարածում ա սենց բաներ։ Ենթադրենք, էդ էլ ենթադրեցինք, լավ, հիմա սրսկում են, չիպը մտնում ա մարմնիդ մեջ, չէ՞, հա, դու հետ սրսկվել ես, բայց ես կորոնավիրուսով ասում չեմ սրսկվելու, ուրիշ բան սրսկվել ես, անալգին, դիմիդրոլ, հա, անպայման պետք է բանի վրա գրած լինի կորոնավիրուս, որ չիպը մտցնեն, որ անալգինի մեջ լինի, չեն մտցնելու, նայմ այրեսիս, հա, էլի ախպեր ասում, հա, էլի, իսկականից, դու ես սրսկվել եմ իշյազի դեմ, գրիպի դեմ, ես իմ ինչի դեմ, եթե ուտենց այդ գախնի ծրագիրը բոլոր բժիշկները հանցագործեն, բան ուզենան չիպավորեն, այտենց գրիպի դեմ կչիպավորեն, անպայման պետք է լինի կորոնավիրուս, նոր չիպավորեն։ Հիմա կասենք, կասեք Վարդան եղբայրն ասում ա գրիպի դեմ չսրսկվեք, չէ՞, մեկ-մեկ տես լսում են ու տենց եզրահանգումների են գալիս, իշյազի դեմ, չգիտեմ ինչի դեմ, լավ, էդ էլ ասենք թե տենց չի, եթե ուզենան չիպավորեն, ասում են Վահան ջան, քեզ չեն հարցնի, կինդ որ երեխայ ա ունենում, երիտասարդ էին է, ինքը տեսնում այդ երեխային, չէ, դա ծննդաբերում ա, տանում են ինչ-որ տեղ, պահում են, չէ, այդ ինչ-որ տեղը չիպավորեն, ոչ քեզ կասեմ, ոչ կնոջը, ասկի տեսնեք տրամաբանությունը, մեզ ասում ա, որ այդ հիմարությունները այլի, եթե ուզենան չիպավորեն, կչիպավորեն, ձեզ չեն հարցնի, բայց սա հոգևոր կողմն էլ կա, այդ ինչ երկաթի կտոր պետք լինի իմ մարմնի մեջ, որ ինձ ղեկավարի Աստված, ինչ չկարանա ղեկավարել, այդ երկաթի կտորը Աստուծո զոր ա, ես ինչ հավատացել ենք մենք, եթե ինձ զորով տանեն չիպավորեն, ինչ ես կորցրեցի իմ հոգի բանը, հոգու փրկությունը, սենց բան չկա, ժողովուրդ ջան, մենք ինքներս ինքնակամ գնում ծառայում ենք սատանային, ինչ չի պար, ինչ չի, ինչ մի, եթե ինձ զորով տանեն, զորով ճակատից վրա 666 էլ գրեն, ես չդառա սատանայի զավակ, մարդա համար, նույն ձևի մարդա համարի դեմ էին պայքարում Իսրայելում, մեզ բունտերը աղել, հեղափոխությունները աղել, ասել են, բա սատանայի գործն ա բան, հռոմի կայսրությունում սաղիս համարակալումը, այն վաղթված չիպավորումը համարակալումն էր, այդ ժամանակ Հիսուսը ծնվեց, մարդա համարի ժամանակ, Աստված ոչ մի իշխանության տակ չի, և Աստծո ժողովուրդը ոչ մի բանի իշխանության տակ չի, Աստված մեզ խելք ա տվել, եկեք օգտագործենք այս խելքը, մեզ մարմին ա տվել, եկեք օգտագործենք այս մարմինը Աստծո փառքի համար, Աստված բնության օրենքներ ա դրել, բարոյական օրենքներ ա դրել, եկեք չառամարենք այս օրենքները, ապա փառք տանք, որ օրենքներ ա դրել, որ կյանքը հեշտացնելու համար ա դրել, և այս օրենքները պահենք, իսկ Աստված ինչ հրաշներ կարան, ինչեր կարանի, դա Աստծո գործն ա, և կանի, և անելույա, բայց մենք չենք կարող նախորոք որոշեմ Աստծո օրենքը խախտեմ, Աստծո պատվիրանը խախտեմ, որ շատերս այսօր այսպես ապրում ենք, ասում ենք Աստված ողորմած ա, ինչ մեղ գիտեմ կանը, կամ փրկությունը ձրի ա, և այն, որ Աստված տվել ա բոլորիս փրկության համար, ինքներս մեզ օգտագործելով մեր կործանման համար ենք աշխատացնում, սա ա մարդը, սա ա մեր վիճակը, ուրեմն ժողովուրդ ջան, այո, անհավատին ասեցի, ընդունեց, նույն բանը հավատացյալին ասեցի, ավելի խորը Աստծո խոսքից բանից, պատմեցի, գիտեք ինչ ասեց, ով
Պատասխանը դա էր։ Ո՞վ։ Ցավալի է, բայց այսպես է։ Մենք հավատացյալներ, հետո զարմանում ենք, որ մեզ չեն կարողանում լսել մարդիկ, անհավատները։ Մենք մեզ հիմարի պես ենք պահում։ Մինչդեռ ամբողջ դարերի ընթացքում քրիստոնեությունը լույս է եղել։ Խավար մարդկանց լուսավորելու գիտնականները, երաժիշտները, արվեստագետները, բոլորը լուրջ քրիստոնյաներ են եղել։ Ուղեղ բոլոր համասաները աշխարհի, ինչքան ճանաչում եք, հայտնի քրիստոնյաներն են հիմնադրել։ Քրիստոնյաները առաջատարն են եղել, զարգացող բանն են եղել, առաջի շարքերում են գնացել։ Այսօր մենք մեր մեղքերի պատճառով ընկել ենք պոչը, և ոչ մեկ չի լսում մեզ։ Մենք գնում ենք հիմար բաներ ենք խոսում։ Խառնել ենք սաղ իրար։ Քաղաքական բաներ ենք խոսում, քաղաքականությունից բան չհասկանալով, տնտեսական բաներ ենք խոսում, տնտեսությունից ընդհանրապես չհասկանալով, և այլն, և այլն։ Թող Տերը բոլորիս ողորմի։ Այսօրվա իմ այս պատգամը սա է, սիրելիներ, եկեք ուշադիր լինենք, ինչ որ Աստված դրել է, Աստծո կարգը, կանոնը, օրենքը, պատվիրանը պահենք, և Աստծո զավակներին նման մեզ պահենք, և այն խելքը, որ Աստված տվել է մեզ, օգտագործենք։ Հիմա եթե Տերը ասում է, աղոտ քարա, ես աղոտ չեմ անում, Տերը ասում է, սուրբ գիրք կարդա, չեմ կարդում, կամ էլ կարդում եմ, ինչ որ գրածը հակառակն եմ անում, միթե Տերը օրհնելու է ինձ, չի օրհնելու, այո, և եթե ես բոլոր օրենքները խախտում եմ, ինչքան էլ աղոտ կանեմ, Աստված չի լսելու իմ աղոտքը, ես էլ ա գրած Աստծո խոսքում, ասում չեմ լսելու ձեր աղոտքը, չէ, ինչի չէր լսում, որտև խախտում էին օրենքը Աստծո, այսպես է։ Հիմա մեր վիճակը այսպես է, կուզեք ընդունեք, կուզեք ոչ, բայց ընդունենք, չընդունենք, մեր շրջապատը դա է ցույց տալիս։ Ինչ կարող ենք անել, մի օրենք էլ ասեմ ու իսկականից արդեն կավարտենք։ Աշխարհի օրենքը սա է, ազդեցություն գործել, շրջապատը փոխել, և այլն, և այլն, տեխնիկան զարգացնել, բա լավ է, թող անեն, բայց հոգևորներիս օրենքս ինչ է, Աստված ասում է, դու փոխվի։ Ես այի արքարայության մեջ Տերը ասում է, ում ուղարկեմ, չէ, չասեց ամբողջ Իսրայելը փոխեմ, բան, մարդ էր մանգալի, մարդ, և այսպես, Աբանի ժամանակ ծննդոց գրքում մի հոգի փնտրեց, Աբրահամին գտավ, չէ, Սոդոմ Գոմորում մի քանի հոգի փնտրեցին, չգտնվեց այդ հինգը քաղաքներում, Նոյի ժամանակ էլի փառք Աստծո, մի հոգի գտնվեց, Աստված մարդկանց է նայում, մարդկանց միջոցով աշխատում, ոչ թե հասարակությունների, և այլն, ինչ եմ սա ասում, որովհետև մենք շատ հաճախ այս սխալ, մենք այս հասարակական աշխարհի օրենքներն ենք մտցնում եկեղեցու մեջ, մենք ինքներս չենք ուզում փոխվել, ուզում ենք մեր շրջապատը փոխվի, չի լինելու, չի լինելու, սա քրիստոնեական օրենքի հակառակ բան է, Քրիստոսը ասում է, դու փոխվի, դրա համար առաջ եկեղեցի մտնելուց առաջ, եկեղեցու անդամ դառնալուց առաջ, փողոցում ապաշխարել են, չէր կարա այդ մարդը մտներ եկեղեցի, և այդ եկեղեցու մեջ ինքը փոխվեր, նախ դրսում Աստծո հետ իր հարցերը լուծել էր, Սատանայից հրաժարվել էր, մտնում էր եկեղեցի, նոր մկրտվում էր, այդ բոլոր բաները անելուց հետո, նոր մկրտվելուց հետո միանում էր եկեղեցու, դրանից հետո նոր իրան հաղորդություն էին տալի, այսինքն միանում էր Աստծուն, չէ, սա է օրենքը, մենք եկեղեցու մեջ մենք չենք կարա, եկեղեցին չի կարա մեզ փոխի, եթե ես չփոխվեմ, ես միջավայրը, փչացած խնձորը, որ դնես մի զամբյուղ առողջ խնձորների հետ, այդ առողջ խնձորները այդ փչացածին չեն բուժելու, հակառակ լանելու, դա փչացնելու է բոլոր ամբողջ զամբյուղին, այսպես է աշխատում հոգևոր օրենքը, ես պետք է մտածեմ իմ մաքրության մասին, դու պետք է մտածես քո մաքրության մասին, այն մարդը պետք է մտածի իր մաքրության մասին, այդ ժամանակ ամբողջ եկեղեցին մաքուր կլինի։ Բայց եթե ես մտնեմ եկեղեցի, սկսեմ բոլորի վրա խոսալ, անպատվել, դու սենց արեցիր, դու նենց ա, ես ինքս չփոխվեմ, չի փոխվելու այդ եկեղեցի, ես էլ չեմ փոխվելու։ Ես ամեն ինչը, ինչ որ ձեզ ասեցի, նորություն չի, բոլորս գիտենք, բայց մնում ա պահենք, իմանալը սա էլ մեկ ուրիշ բան ա, իմանալ չի նշանակում անել, ճիշտ խոսել չի նշանակում ճիշտ ապրել, չէ, ուրեմն այս օրենքն էլ եկեք ինքներս մեզ չխափենք, ուրեմն և այս
մեր էմոցիաներով, մեր խապկանքներով չապրենք։ Աստված ասում է. Ների, պետք է ներենք։ Մի բան, բաներ մի հորինեք։ Աստված ասում է, մեղ մի գործիք, դի մեղ չգործենք։ Սա է Աստծո տված օրինաչափությունը, որ մենք պետք է պահենք։ Ես ձեզ վստահեցնում եմ, ես չեմ վստահեցնում, ես Աստծո անունից ձեզ վստահեցնում եմ, եթե մենք պահենք Աստծո պատվիրանը եւ Աստծո բոլոր օրենքները եւ փառք տանք Աստծուն մեր կյանքով, մեր խոսքով, մեր ամբողջ էությամբ, զորությամբ, ես ձեզ վստահեցնում եմ, ամեն ինչ դժվելու է։ Քաղաքական գործիչները սկսելու են քաղաքականությունով զբաղվել, հոգևորականները սկսելու են հոգևոր գործերով զբաղվել, ոչ թե հակառակը։ Վարորդները սկսելու են վարորդական ձևերով քշել, ոչ թե սենց եւ այլն եւ այլն։ Դել Վարդան եղբայրը ինձ ուշ խոշում։ Քաղաքականությունը ոչ կարան չզբաղվեն, բայց մենք սենց ենք։ Մեր հարևանները Վարդան եղբայրը կանգնած կարտ են խաղում, նարդի են խաղում փողոցում նստած։ Եվ խոսում են, իրանք գիտեն Պուտինը բանի հետ ինչա խոսացել։ Լրիվ գիտեն, լրիվ, լրիվ։ Եվ միանգամից 10 րոպեում բոլոր հարցերը լուծում են աշխարհի։ Բայց այդ խեղճ մարդիկ չեն կարող մի հատ վարպետ գտնեն, իրանց խողովակի հարցը լուծեն, կամ մի քիչ բան գտնեն, իրանց ինչ-որ ընտանիքի հարցը լուծեն եւ այլն։ Բայց Պուտինի հարցը, Բայդենի հարցը բան շատ արագ լուծում ենք։ Սա էլ է ցույց տալի մեր տարօրինակ ապրելու ձևը։ Եվ սա մենք էսպեսի ազգից ենք, էլի, մենք հիմա այս օրինակներ եմ ձեզ բերում, բայց մենք նույնն ենք։ Մենք Աստծո հարցերն ենք լուծում հրեշտակների, բան։ Աստված ցենս կանի, Աստված ցենս կանի, հրեշտակները ցենս կանեն, բայց ես ինչ պետք է անեմ, դու ինչ պետք է անես։ Դες դրա ժամանակը չունեմ, ես Աստծո հարցերն եմ լուծում, տիեզերքի հարցերն եմ լուծում։ Ես ժամանակ ունեմ իմ հարցերը լուծելու։ Հետո էլ զարմանում եք ինչի ասենց։ Այո, մեղա Աստծո։ Մենք շատ սխալ ձևով ենք մտնում, մենք աշխարհիկ ձևով ենք մտնում, մենք տարօրինակ լոգիկային հակառակ ձևերով ենք մտնում, չի աշխատելու։ Եկեք մենք խոնարհվենք, ենթարկվենք, Աստված այսքան օրենքներ դրա նաև մեկ ուրիշն է, բացի հարմարության համար, որ խոնարհվենք, որ տեսնենք, որ մենք չենք կարա, էլի, մենք մեր մազերից վերցնենք, մեզ օթանենք, մենք մարդ ենք, էլի։ Այո, չենք կարա մենք մեզ լայնացնենք, բայց կարող ենք միանալ Աստծո։ Փառք Աստծո, ամեն ինչ։